Ողջույն, դուք դիտում եք ATP 12 հեռուստաընկերության օբյեկտիվ լրատվական թողարկումը, տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը, այժմ օրվա կարևորի մասին։ Հրապարակվել են ընդհանուր ունակություններ քննությունների պատասխանները։ Գնահատման և քննությունների ազգային կենտրոնը հրապարակել է ընդհանուր ունակությունների քննության պատասխանները։ Սեփական արդյունքը պարզելու համար դիմորդը պետք է մուտք գործի online naec.gk համապատասխան դաշտում նշի իր անձնական համարն ու հնգանիշ գաղտնապարը։ Անձնական էջում քննվողը հնարավորություն կունենա տեսնելու իր աշխատության պատճենը և որոշակի առարկայի ստացած նախնական միավորը։ Միասնական ազգային քննությունների վերջնական արդյունքները կհրապարակվեն հայցադիմումի հայտերի վերանայումից, միավորների համահարթեցումից ու բաշխումից հետո, հայտնել են քննությունների ազգային կենտրոնից։ Ընդհանուր ունակությունների թեստի առավելագույն միավորը 80 է, դիմորդը կհամարվի հանձնած քննության առարկան, եթե նա հավաքել է այս առարկայի համար սահմանված առավելագույն միավորի 30%-ից ավելին, 24 միավոր։ Վրաստանում մաքսանենգության դեպք է բացահայտվել։ Վրաց-թուրքական մաքսային սահմանին մաքսային կանոնների խախտմամբ առանձնապես խոշոր չափերով թանկարժեք մետաղի ոսկու ջարդոնի արտահանման փաստ է բացահայտվել։ Վրաստանի ֆինանսների նախարարության քնչական ծառայության տեղեկատվության համաձայն դեպքը բացահայտվել է եկամուտների ծառայության մաքսային վարչության աշխատակիցների հետ համաձայնեցված օպերատիվ որոնողական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում։ Քննությամբ պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին փորձել է Վրաստանից վրաց-թուրքական Ղարցախի մաքսակետով մոտ 900 գրամ 133.351,000 լարի մաքսային արժողությամբ ոսկու ջարդոն տեղափոխել Թուրքիա, նշված է նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Հետաքննությունը ընթանում է Վրաստանի քրեական օրենսգրքի 214-րդ հոդվածի 2-րդ մասով, որը նախատեսում է ազատազրկում 5-ից 7 տարի ժամկետով։ Վրաստանում վարելիքի գները սկսել են նվազել։ Նավթի գինը միջազգային շուկայում շարունակում է նվազել։ Օգոստոսի 5-ի դրությամբ Brent տեսակի նավթն արժե 94.5 ամն դոլար, իսկ ամերիկյան WTI տեսակի նավթը նվազել է մինչև 89 դոլար։ Senta Oil կազմակերպության հիմնադիր Զաղալ Յակոբիձեի խոսքով Վրաստանում վարելիքի գներն արդեն սկսել են նվազել, իսկ ոչ Brent-ային լցակայաններում վարելիքն էժանացել է մոտավորապես 30 թեթրով, ըստ նրա էժանանում է սպասվում նաև Brent-ային լցակայաններում։ Եթե գինի նվազումը շարունակի միջազգային շուկայում, ապա Վրաստանում եւս գները համապատասխան ապա Վրաստանում ևս գները համապատասխանաբար կնվազեն, ասել է Զաղալ Իակոբիձեն։ Այժմ եղանակի մասին վաղնախալքալակում տեղումների հավանականությունը 23% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կբարձրանա մինչև 26 աստիճան ջերմության, երեկոյան 13 աստիճան ջերմություն է սպասվում։ Օբյեկտիվ լրատվության համար այսքանն էինք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք, կհանդիպենք։